Ցենտրալ կլինիկը տոնում է գործունեության մեկամյակը։ Ուղիղ մեկ տարի առաջ բժշկական այս կենտրոնն իր հյուրընկալ դռները բացեց բուժառուների առաջ, ստեղծելով աջակցող ու առողջ միջավայր։ Այսօր արդեն իր որակյալ ծառայություններով, հոգատար վերաբերմունքով ու արդյունավետ բուժօգնությամբ կլինիկան հասցրել է դառնալ վստահելի առողջապահական կենտրոն։ Կլինիկան բազմապրոֆիլ է, մենք ունենք թե ամբուլատոր, թե ստացիոնար բաժանմունք, կատարում ենք թե վիրահատություններ և նաև ունենք ամբուլատոր հատված։ Մեկ տարի առաջ այս կլինիկայում ես իրականացրել եմ կլինիկայի առաջին վիրահատությունը՝ ռինոպլաստիկան։ Ցենտրալ կլինիկում նորարարական մոտեցումները համադրվում են բարձրակարգ բժշկական տեխնոլոգիաների ու մարդկային ջերմ վերաբերմունքի հետ։ Հենց պացիենտներն են փաստում, բանիմաց մասնագետների թիմը մշտապես առաջնորդվում է հիվանդների նկատմամբ բարձր պատասխանատվությամբ։ Ունեցել եմ քթի բարդ վիրահատություն և ես շատ շնորհակալ եմ բոլոր կոլեկտիվից, որ ինձ տվեցին լիարժեք շնչառություն։ Այս կլինիկայում չկա այնպիսի բժիշկ, որ պացիենտի հետ չունենա լավագույն մոտեցումները։ Միջոցառմանը ներկա են կենտրոնի արդեն հարազատ դարձած պացիենտները, բժշկական անձնակազմը, գործընկերներն ու հատուկ հյուրերը։ Մթնոլորտը հագեցած էր ջերմ ու շնորհակալական խոսքերով, պատմություններով անցած ճանապարհի, հաղթահարած դժվարությունների և ձեռքբերումների մասին։ Մեր նպատակը Հայաստանում մի քիչ փոխել բժշկական ծառայությունների ընկալումը և ցույց տալ, որ բուժումը կարող է լինել նաև շատ հաճելի, հոգատար և իհարկե բարձրակարգ։ Ամփոփելով արդյունավետ աշխատանքի ու վստահության նվաճման ուղին, կենտրոնի մասնագետներն ընդգծում են՝ այս մեկ տարին դարձել է կայացման, առաջընթացի ու անընդմեջ զարգացման շրջան։ Հավատարիմ իր առաքելությանը, Ցենտրալ կլինիկը շարունակաբար ընդլայնում է ծառայությունների շրջանակը, միաժամանակ պահպանելով այն արժեքները, որոնց վրա խարիսխված է իր հաջողությունը։ Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, Ժամ լրատվական։